Ակնհայտ է, որ այս փոփոխությունը կատարվել է բավականին հապճեպ, նույնիսկ միաձնաժողովում պետականում քննարկելուց հետո երեքչի առաջի օրը, որտեղ սահմանված էր դրույք, որ նույնիսկ 4 հոգով կարող է նման ճակատագրական որոշումներ կայացնել բարձրագույն դատական խորհրդում, իսկ դրանից հետո փոփոխությունը կատարվել, մի փոքր մեղվել է, դարձել է 5 հոգի, բայց ակնհայտ է, որ այս մեր իրականության մեջ դատական համակարգի վրա այս որոշումների պարագայում սա դառնալու է գործիք դատարանների անկախությունը ճնշելու և լիազորություններից զրկելու, կալանավորելու, քրեական գործեր հարուցելու համար։ Մենք ունենք սամանդրական դատարանի վերաբերյալ սամանդրական դատարանում գործող կանոնակարգը, որը պահանջում է նման պարագաներում ընդհանուր թվի 2/3 համաձայնությունը առնվազն, և ունենք գործող օրենսդրությունը, որի մասին պարոն Մեսյանը ասաց։ Նվազեցնելով այս շեմը, տեսեք, մենք ունենք բարձրագույն դատական խորհրդում 5 դատավոր, 5 գիտնական իրավաբան, թույլ տալով նման լուծում, շատ հապճեպ առանց խորը քննարկումների, մենք կարող ենք ունենալ իրավիճակ, որ ասենք 5 դատավորները միասին որոշում կայացնեն, ինչ որ կամենան, 5 իրավաբան գիտնականները առանցին։ Ակնհայտ է, որ սա ևս մեկ գործիք է դառնալու քաղաքական իշխանության ձեռքին դատական համակարգի անկախությունը ճնշելու համար։ Հիշեք, որ ամեն ինչ վերջ ունի, և նման լուծումներով գնալ այսպիսի քաղաքական հետապնումների, քաղաքական նպատակների, սա վաղը կարող է շուռ գալ 180 աստիճանով։ Շնորհակալ եմ։